Բա այդ ինչ մի հատ դեպք ա եղել, որ ասել են մի հատ ծիծաղ ա, ոնց ես ծիծաղում քո նման։ Բայց հազար անգամ ասած կլինեն, մի հատ քո նման ծիծաղ, որ Ջամշյանի նման մի հատ ծիծաղ։ Հարսանիքի տեղն է, հա, հարսանիքի առիթ է։ Հա, առիթի տեղն է, ինքը ասաց, ցավդ տանեմ, խնդրում եմ, մեր եղբայրական տղես ա զանգում Մոսկվայից, ուզում եմ հատ քեզ դրա համար ծիծաղ ա իր համար, ինչ ասում եմ, մարդիկ նստած 200-300 հոգի վեր միկրոֆոնը սենց բերի, ասին Ձեռը տարավ ջեբս, ասում եմ, ամոթ ա, ախպեր, ամոթ ա, թող մի քաշ, թող ամոթ ա, թող մնա, լավ ա, սաղ նայում են, ինչ տես բաներ մի արում, հա, մեկ եկա այնտեղ երաժիշտների մոտ, ասում եմ, ինչ կա, 200 դոլար, մտ խնդալում, ինչ, մտ Մի հատ խնդալում ա։ Իմանայի, որ սենց փողի առնելու, ախպեր ջան, ասում եմ, անդադ կխնդայի, էլի։ Բայց բան էլ, էլի մի հատ խնդա թող հետևորդներն է տեսնեն։ Այդ քո կարոնն ինն հələ բայց խնդրեմ, էսի հատուկ ձեր համար էր, նենց որ այդ 200 դոլարը Patreon-ին կգցեք, մենք այ։